2024 թվականի հունվարի 1-ը ջրային ռեսուրսների կառավարման ոլորտում կարևոր փոփոխությունների տարի է, ու գիտեք, որ 2024 թվականի հունվարի 1-ից ստորեկրյա քաղցրահամ ջրերի օգտագործումը պետք է իրականացվի փակ շրջանառող համակարգով կամ ջրախնայող համակարգով։ Մենք 2022 թվականին էինք ջրային օրենսգրքում մեզ կարգավորումը տվել, 2023 թվականին նաև կարգը մշակեցինք, թե ինչ նկատի ունենք փակ շրջանառու համակարգ, ջրախնայող համակարգ, և համոզված ենք, որ այս կարգավորումը մեր համար կենսական նշանակություն ունի, քանի որ Արարատյան դաշտավայրի ստորեկրյա մեր ջրերի պաշարների ոչ արդյունավետ կառավարումը բավականին տխուր պատկերի է մեզ արդեն հասցրել, և վստահ ենք նաև այս կարգավորումով պաշարների վերականգնման գործընթացը կզարգանա։ Հունվարի 1-ից նաև մի կարգավորում ունենք, որ բոլոր ջրօգտագործողները այլևս պետք է առցանց էլեկտրական ջրաչափերով աշխատեն, այսինքն բոլոր տնտեսվարողները իրենց ջրառի կետերում պետք է ունենան առցանց ջրաչափեր, որի արդյունքում մենք օնլայն ռեժիմով կհետևենք, թե ինչպես է օգտագործվում մեր թույլտվությամբ տրամադրված ջուրը տնտեսվարողների կողմից։ Նաև իհարկե հունվարի 1-ից էկոթողքի կետերում ենք առցանց ջրաչափեր տեղադրելու, որը մեզ նաև ցույց կտա, թե մեր գետերում համապատասխան չափի ջուր մնում է, թե չի մնում, և շահագործվում է, թե ոչ։ Ջրային ոլորտում այլ կարևոր կարգավորումներ նույնպես ունենք, ասեմ, որ մենք հստակեցրել ենք ըստ նպատակի ջրօգտագործման փաստաթղթերի փաթեթը, այսինքն միջև այս կարգավորումը տարբերակում չունեինք, թե որ ջրօգտագործման նպատակի համար ինչ փաստաթղթեր էր պետք։ Հիմի մենք հստակեցրել ենք, որ բիզի տնտեսվարող, եթե խմելու ջրի համար է ջրի թույլտվությունը ուզում, հստակ իմանա ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ, որը նաև իրենց համար է հեշտացնում կյանքը։ Նաև դրամագլխի կարգավորումն ենք արդեն ընդունել, որի արդյունքում խորքային հորերից օգտագործման ընթացքում տնտեսվարողը գումար կվճարի, և եթե արդեն մի օր իրան այդ ջուրը պետք չլինի, այդ գումարով նաև կկոնսերվացնենք կամ կլուծարենք։